Գործ ընկերներ, Հայաստանի Հանրապետության Լոռու և Տավուշի մարզերում մայիսի 25-ին և 26-ին տեղի ունեցած հորդառատ ապձրևների հետևանքով հեղեղումների արդյունքում Հայաստանի Հանրապետության կառավարությունը մայիսի 27-ին համար 722 գիծնը որոշմամբ տվյալ տարածքները ճանաչեց աղետի գոտի։ Ինչպես գիտենք, Երևան համայնքը, որպես ամենամեծ համայնք, որպես մայրաքաղաք, միշտ գտնվում է մյուս քույր համայնքների կողքին և ելնելով Վերոգրյալից և ղեկավարվելով Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի 12-րդ հոդվածի, առաջին մասի 16-րդ կետով և 75-րդ հոդվածով, նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքի 34-րդ հոդվածով, Հայաստանի Հանրապետության բյուջետային համակարգի մասին օրենքի 33-րդ հոդվածի 4-րդ մասով Երևան քաղաքի ավականին որոշում է։ Երևան քաղաքի ավականու 2023 թվականի դեկտեմբերի 26-ի Երևան քաղաքի 2024 թվականի բյուջեն հաստատելու մասին համար 48 գիծնը որոշմամբ հաստատված Երևան քաղաքի 2024 թվականի բյուջեի վարչական մասի պահուստային ֆոնդից հատկացնել 50 միլիոն դրամ բյուջետային ծախսերի դասակարգման այլ կապիտալ դրամաշնորներ հոդվածով։ Որոշումն ուժի մեջ է մտնում պաշտոնական հրապարակմանը հաջորդող օրվանից։ Նշեմ նաև, որ սույն գումարը հատկացվում է Ալավերդի համայնքին, որը հնարավորություն է ընձեռնում համայնքին սույն գումարի չափով դիմելու Հայաստանի Հանրապետության կառավարությանը և ստանձնելով սուբվենցիոն ծրագրի պարտավորություն կրկնապատկելու կամ ինչև 70 միլիոն դրամով ավելացնելու այս գումարը և իրականացնել կապիտալ ծախսեր։ Խնդրում եմ ձեր դիրքորոշումը և կարծում եմ, որ անհրաժեշտ է դրական քվեարկել այս նախագծին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցերի համար գրանցում։